Բարի երեկո։ Գլխուղեղի և ողնուղեղի թաղանտների բորբոքման հետևանքով կարող է զարգանալ մենինգիտ։ Մենինգիտի ախտանշանները տարբեր են՝ գլխացավից մինչև փսխում։ Հիվանդության մասին առավել մանրամասն կզրուցենք նյարդաբան Երևանի Պետական Բժշկական Համալսարանի նյարդաբանության ամբիոնի դասախոս նյարդաբան Գրետա Սահակյանի հետ։ Բարի երեկո։ Ինչ բարդություններով և վտանգներով է հղի մենինգիտը։ Ուրեմն մենինգիտը նյարդային համակարգի ինֆեկցիոն հիվանդություն է, որը բնորոշվում է գլխուղեղը և ողնուղեղը շրջապատող թաղանթների բորբոքմամբ։ Այսինքն բորբոքվում է ոչ թե ուղեղի հյուսվածքը ներսից, այլ այն շրջապատող շարակցահյուսվածքային պատյանը, որը նորմայում մեր գլխուղեղը առանձնացնում է գանգի ոսկրային հատվածից։ Այսօր մենինգիտը համարվում է հանրային առողջապահության գլոբալ խնդիր, քանի որ ունի մահացության և հաշմանդամության առաջացման բարձր ցուցանիշներ։ Ըստ ԱՀԿ-ի տվյալների, ամբողջ աշխարհում տարեկան արձանագրվում է ավելի քան 2.5 միլիոն մենինգիտով հիվանդացության դեպք, որից ամեն 10-րդը ավարտվում է մահվան ելքով, իսկ ամեն 5-րդի դեպքում առաջանում է հետվարակային ծանր հաշմանդամություն։ Որոնք են առաջացման հիմնական պատճառները և ռիսկի գործոնները։ Մենինգիտը կարող է հարուցվել տարբեր բակտերիաների և վիրուսների միջոցով, երբեմն նաև սնկեր և այլ միկրոօրգանիզմներ կարող են առաջացնել մենինգիտ։ Պետք է հասկանանք, որ ցանկացած հարուցիչ, որը ներ է թափանցում մեր օրգանիզմ և առաջացնում է որևէ հատվածի բորբոքում, կլինի դա բակտերիա թե վիրուս, ունի պոտենցիալ ունակություն հասնել ուղեղաթաղանթ և առաջացնել մենինգիտ։ Այսինքն ամենասովորական գրիպի վիրուսը, պարոտիտը, ջրծաղիկը, հերպես վիրուսը կամ կորոնավիրուսը հիվանդության ձգձգվող ընթացքի և ցածր իմունիտետի պայմաններում կարող են բարդանալ մենինգիտով։ Եվ նույնը վերաբերվում է թարախային պրոցեսներին։ Եթե մենք օրգանիզմում ունենք որևէ չբուժված թարախային պրոցես, այսինքն կա բակտերիալ վարակ ականջի խորքում, հարկտային ծոցերում կամ բերանի խորոչում, ապա շատ հեշտությամբ արյան միջոցով ինֆեկցիան կարող է հասնել ուղեղաթաղանթներ և առաջացնել մենինգիտ։ Որոնք են այն հիմնական ախտանշանները մենինգիտի։ Մենինգիտը սովորաբար սկսվում է սուր, այսինքն մի քանի ժամից մինչև մի քանի օրվա ընթացքում, առաջանում է մարմնի ջերմաստիճանի բարձրացում 38 աստիճան և ավել, որը ուղեկցվում է դողով, սարսուրով, ընդհանուր թուլությամբ կամ մկանացավերով։ Մենինգիտի ժամանակ միշտ լինում է սուր գլխացավ, որը տարածում բնույթ ունի և ուժեղանում է մարմինը շարժելու կամ գլուխը թեքելու ժամանակ։ Կարող են լինել գիտակցության խանգարումներ, սկսած պաթոլոգիկ քնկոտությունից մինչև ագրեսիվ վարքակից և կողմնորոշման խնդիրներ։ Նույնիսկ կարող են լինել պարանոցային մկանների կարկամություն, այսինքն հարվ ողնաշարային սպազմի հետևանքով պարանոցը լարվում է և դժվար կամ անհնար է դառնում գլուխը ծալել դեպի առաջ։ Մենինգիտի ժամանակ կարող է լինել հեմորագիկ ցանավորում, այսինքն կարմրավուն մանուշակագույն արյունազեղումներ հիշեցնող կետիկներ, որոնց առկայությունը արդեն իսկ խոսում է հիվանդության ծանր ընթացքի մասին։ Ցածր հասակի երեխաների մոտ մենինգիտը կարող է սկսվել ցնցումներով, երեխաները դյուրագրգիռ են, անհանգիստ են կամ հակառակը չափից երկար են քնում, նրանց դժվար է արթնացնել և հաճախ հրաժարվում են կերակրումից, կարող է փոխվել շնչառությունը, տենդի ֆոնին շնչում են մակերեսային և հաճախացած, մինչև 1 տարեկանների մոտ բնորոշ է մեծ գաղտունի արտափքումը և տիպիկ է լեսաժի նշանը, երբ երեխային բարձրացնում ենք թևատակերից և տեղի է ունենում ստորին վերջույթների ծալում ծնկան կոնկասդրային հոդում, այսինքն կարծես ստորին վերջույթները բարձրանում կպնում են որովայնին և պահպանվում են այդ դիրքում։ Բոլոր այս ախտանիշները պետք է լինեն ահազանգ թե մեծահասակների և թե երեխաների դեպքում անհապաղ բժշկական օգնության դիմելու համար, քանի որ բակտերիալ վարակների դեպքում, եթե չի կատարվում բուժական միջամտություն, ապա մահացությունը կարող է հասնել մինչև 70%։ Իսկ ինչ բարդություններ են հնարավոր։
Մինինգիտի ժամանակ ամեն 5-րդ դեպք առաջացնում է կյանքի բնականոն ակտիվությունը սահմանափակող ու անաշխուտունակություն առաջացնող հաշմանդամություն, եթե վարակը տարածվում է ուղեղի հյուսվածք, ապա հնարավոր է ուղեղի անվերադարձ վնասում առաջանա, և ախտանիշները տարբեր են, կարող է լինել լսողության կորուստ, տեսողության խանգարում, հավասարակշռության խանգարում, հիշողության, ուշադրության, ինտելեկտի վարկակցի խանգարումներ, ընդհուպ մինչև խոսքի արտաբերելու և դիմացնի խոսքը հասկանալու, ինչպես նաև շարժողական համակարգի խնդիրներ, որոնք կառաջացնեն վերջույթների թուլություն կամ անշարժություն։ Ինչպես է ախտորոշվում մենինգիտը։ Մենինգիտի ախտորոշումը իրականանում է հիվանդանոցային պայմաններում, հաշվի ենք առնում կլինիկական պատկերը, պացիենտի գանգատը, հիվանդության պատմությունը, կատարվում է նյարդաբանական զննում, որի միջոցով ստուգում ենք մինինգյալ ախտանիշների առկայությունը, այսինքն սրանք նշաններ են, որոնց առկայությունը կլինիկորեն խոսում է մինինգիտի մասին։ Եվ ախտորոշումը հաստատում ենք գոտկային պունկցիայի միջոցով, հատուկ ասեղով թափանցում ենք ուղեղաթաղանթային տարածություն գոտկային հատվածից, վերցվում է հեղուկ, որը ենթարկվում է բջջաբանական և մանրէաբանական քննության։ Ինչ բուժման մեթոդներ են կիրառվում մինինգիտի ժամանակ։ Նշեմ, որ մինինգիտը բուժկության մեջ հանդիսանում է անհետաձգելի, այսինքն կյանքին անմիջական վտանգ սպառնացող իրավիճակ, որը պահանջում է անհապաղ բժշկական օգնություն։ Պետք չէ նույնիսկ փորձել բուժել մինինգիտը տան պայմաններում, եթե նկատում ենք մինինգիտի ախտանիշներ, ապա պետք է անհապաղ դիմել բժշկական օգնության։ Հիվանդանոցում կախված հարուցիչի տեսակետից իրականացվում է թիրախային բուժում, ընտրվում է համապատասխան անտիբիոտիկ և իհարկե բազիսային թերապիաներ, որոնք ուղղված են իմուն համակարգի ամրապնդմանը, ջրաէլեկտրոլիտային բալանսի կարգավորմանը և մինինգիտի բարդությունները կանխարգելելու։ Ինչպես կարելի է կանխարգելել այս հիվանդությունը։ Հիվանդության որոշ տեսակներ կարելի է կանխարգելել առկա պատվաստումների միջոցով։ Նշեմ, որ հիվանդությունը ցանկացած տարիքում կարող է հանդիպել, բայց ավելի խոցելի են այն խմբերը, որոնք թույլ իմուն համակարգ ունեն, այսինքն փոքր երեխաներն են, ծերերը և քրոնիկ հիվանդություններ ունեցող անձիկ։ Այն տեսակները, որոնք փոխանցվում են օդակաթիլային ճանապարհով, շատ կարևոր է սանիտարահիգենիկ նորմերի պահպանումը, այսինքն հատկապես համաճարակի զոնաներում փակ տարածքների օդափոխություն, ձեռքերի հաճախակի լվացում, լավ, և միջոցառումներ, որոնք կամրացնեն իմուն համակարգը, այսինքն առաջին հերթին անհրաժեշտ է վարել առողջ ապրելակերպ, հաճախել պարբերաբար բուժ զննումների, որպեսզի հնարավորինս շուտ հայտնաբերվի վարակի օջախը և իրականանա համապատասխան բուժ։ Վարակը փոխանցվում է միայն օդակաթիլայինով։ Վարակի փոխանցման տարբեր մեխանիզմներ կան, դա կախված է հարուցիչից, գոյություն ունի այսպես ասած առաջնային մինինգի հասկացություն, որի հարուցիչը մենինգոկոկն է, և այս դեպքում վարակը փոխանցվում է օդակաթիլային ճանապարհով, այսինքն երբ շփվում ենք վարակակիրի կամ հիվանդ անձի հետ, սերտ շփման ընթացքում խոսելիս, փրշտալիս, հազալիս հարուցիչը թափանցում է քթմպան, սկզբական շրջանում առաջացնում է գրիպանման երևույթներ, որից հետո արդեն տարածվում է ուղեղաթաղանթ և առաջացնում մինինգիտ։ Եվ կա երկրորդային մինինգիտ հասկացություն, երբ արդեն իսկ օրգանիզմում ունենք որևէ վարակի աղբյուր, որտեղից շատ հեշտ արյան միջոցով կամ ուղակի անցումով ինֆեկցիան կարող է հասնել դեպի ուղեղաթաղանթ, և նույնը վերաբերվում է գանգուղեղային տրավմաների կամ գլխի վրա կատարվող միջամտությունների ժամանակ հարուցված մենինգիտին, երբ անմիջականորեն հարուցիչը ուղակի ճանապարհով թափանցում է դեպի ուղեղաթաղանթ։ Նշեցիք պատվաստումների մասին, արդյոք բոլոր երեխաներին այսօր Հայաստանի Հանրապետությունում կատարվում է այդ պատվաստումը, թե միայն վատ իմունիտետ ունեցող, թույլ իմունիտետ ունեցող երեխաներին է խորհուրդ տրվում։ Պատվաստումները ցուցված են բոլոր անձանց համար, բայց հատկապես պետք է ուշադրություն դարձնենք այն խմբերին, որոնք որ ունեն ցածր իմունիտետ։ Օրինակ, գոյություն ունի սեզոնային գրիպի դեմ կատարվող պատվաստումներ, որոնք պետք է առաջին հարթին անցնեն քրոնիկ հիվանդություններ ունեցող անձիկ և ծերերը, քանի որ գրիպի վիրուսը ավելի հավանական է այս տարիքային խմբերում և այս անձանց մոտ բարդանալ մինինգիտով։
Եվ ամբողջ աշխարհում գոյություն ունի ԱՀԿ-ի կողմից ստեղծված մինինգիտի դեմ պայքարի ծրագիր, որի նպատակն է մինչև 2030 թվականը հնարավորինս նվազեցնել մինինգիտի դեպքերը ամբողջ աշխարհում և բերել պատվաստումների միջոցով կանխարգելելի դեպքերի վերացմանը, ինչպես նաև աջակցել այն անձանց, որոնք ունեն մինինգիտից հետո առաջացած բարդություններ և հաշմանդամություն, իրազեկել մինինգիտի նշանների մասին և ապահովել օպտիմալ բուժօգնություն։ Շնորհակալություն։ Ձեզ էլ։ Ամեն 5 րոպեն մեկ աշխարհում բռնության հետևանքով մահանում է երեխա։ Աշխարհում 1-ից 14 տարեկան երեխաների 75%-ին կատմամբ կիրառվում է բռնի դաստիարակության որևէ մեթոդ։ Ըստ վերջին հասանելի տվյալների, Հայաստանում 1-ից 14 տարեկան երեխաների նկատմամբ 40%-ի նկատմամբ կիրառվում է ֆիզիկական պատիժ, և անգամ 1 և 2 տարեկան երեխաների գրեթե կեսի նկատմամբ կիրառվում է բռնի դաստիարակության որևէ մեթոդ։ Ընդ որում, ծնողների միայն 4%-ն են համարում ֆիզիկական պատիժ արդյունավետ։ Մանկության տարիքում բացասական փորձառությունները լուրջ ազդեցություն են ունենում երեխայի ողջ կյանքի վրա։ Գիտականորեն ապացուցված է, եւ արդեն բազմաթիվ հետազոտություններ կան, որ որքան ավելի շատ բացասական փորձառություններ մանկական տարիքում, իսկ մենք ձեզ հետ գիտենք, որ ֆիզիկական պատիժը այդ բացասական փորձառություններից մեկն է, այնքան ավելի մեծ հավանականություն, որ երեխան մեծանալով կունենա հոգեկան առողջության խնդիրներ, կարող է տարապել դեպրեսիայով, ինքը կարող է դառնալ բռնարար կամ բռնության զոհ, ավելի մեծ հավանականությամբ ինքնասպանության փորձ կկատարի, շատ ավելի մեծ հավանականությամբ կարող է դառնալ ալկոհոլամոլ, ունենալ վարքային խնդիրներ, անգամ սրտանոթային հիվանդություններ եւ քաղցկեղ։ Ինչ է տեղի ունենում, երբ ընտանիքում երեխայի նկատմամբ տեղի ունենում բռնություն։ Երեխան կորցում է վստահությունը այն ամենասիրելի եւ կարեւոր մարդկանց նկատմամբ, ինքը իրենց հետ այլևս իրեն վստահելի եւ ապահով չի զգում։ Աճում է երեխայի տոքսիկ ստրեսի քանակը, խախտվում է հուզական կապը երեխաների եւ ծնողների միջեւ։ Առաջանում է բռնության փակ շրջան, որը փոխանցվում է սերնդեսերուն, բայց այդ շրջանը հնարավոր է բացել, այդ շրջանից հնարավոր է դուրս գալ, եթե մենք կանխարգելենք ֆիզիկական պատիժը։ ԱՄՆ կառավարության ֆինանսավորմամբ ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ համատեղ պատրաստել ենք հատուկ շարք ծնողների համար։ Երեխաների վատ վարքի եւ կամակորությանը շատ հաճախ հաջորդում է ծնողների բուրն արձագանքը, գորոցից մինչեւ ապտակ։ Այսօրվա ծրագրի թեման է այլընտրանք պատժին։ Հյուրընկալել ենք ծնողի դպրոց հասարակական կազմակերպության հոգեբան Լուսինե Աղաբեկյանին։ Բարի երեկո։ Ողջույն։ Ինչ է պատիժը եւ պատժել երեխային թե ոչ։ Պատիժը համընդհանուր ընդունված կանոնները, նորմերը խախտողների կամ անցանկալի վարք ցուցաբերողների հանդեպ կիրառվող ազդեցության ձևն է խոշոր հաշվով։ Իսկ պատժել թե չպատժել, երևի թե յուրաքանչյուր ընտանիքի եւ ծնողի որոշման հարցն է, ինչ խոսք, սակայն կարևոր է հաշվի առնել, որ այո, հաճախ ծնողները դիմում են պատժին, որովհետեւ մտածում են, որ չպատժելու արդյունքում երեխայի վարքը ավելի կխորանա, ավելի կսրվի, եթե այսօր դիմացը չառնենք, վաղը մյուս օրը ավելի վատ կլինի, հաճախ մտածում են ծնողները։ Մյուս կողմից ծնողների վրա կա շատ մեծ հասարակական ճնշում, ծնողը մտածում է, եթե ես չպատժեմ երեխայիս, իմ մասին կասեմ, որ ես վատ ծնող եմ, որ ես լավ չեմ դաստիարակում երեխայիս, եւ իհարկե շատ հաճախ նաեւ ծնողը պատժում է, որովհետեւ պարզապես չգիտի ինչ անել, հա, պատժելու փոխարեն։ Սակայն շատ կարեւոր է հաշվի առնել, որ այն դեպքում, երբ երեխան իրեն, ինչպես ասացիք, վատ է պահում, երբ կա բարդ վարք, երբ կա անցանկալի վարք, այս պահերին երեխան իրականում ծնողի կողմից ոչ թե պատժվելու, այլ ավելի շատ իրականում աջակցության եւ հասկացման կարիք ունի, որովհետև այդ իրավիճակում երեխան ամենա այսպես խոցելի իրադրությունում է գտնվում, հիմնականում ինքը ունի ինչ-որ կարիքներ, պահանջմունքներ, որոնք պարզապես չգիտի էլ ուրիշ ինչ ձևով բավարարի անցանկալի վարք ցուցաբերելու փոխարեն, եւ այսօր հա զրույցի ընթացքում փորձենք պատժին մի փոքր այլ կողմից մոտենալ եւ մտածել ոչ թե անպայման պատժելու, այլ երեխայի վարքի պատճառները հասկանալու եւ դրանք շտկելու մասին։ Այ որոնք են հետևանքները և պատժելու, և չպատժելու հետագա։
Իդեպ շատ այո, կարևոր է արձանագրել, որ երբ խոսում ենք չպատժելու կամ պատժի այլ ընտրանքների մասին, ամենևին նկատի չունենք, որ երեխայի վարկը, անցանկալի վարկը պետք է անարձականք մնա, բնականաբար ոչ, եթե կա անցանկալի վարկ, պետք է լինի արձագանք, սակայն միշտ չէ, որ այդ արձագանքը պետք է հենց օրինակ ծեծի, բռնության, գոռոցի կամ ինչ-որ մի բանի զրկելու ձևով լինի, քանի որ նմանատիպ պատիժների կիրառումը հիմնականում հանգեցնում է նրան, որ նախ երեխայի մոտ առաջանում են տարբեր բացասական հույզեր, բարկություն, անարդարության զգացում, վրդովմունք, տխրություն, մեղքի զգացում, ամոթի զգացում եւ այլն։ Այսքան շատ բացասական հույզերը եւ ամենակարևորը վախի զգացողություն։ Այո, իհարկե, նաեւ վախի եւ տագնապի, այո, ուժեղ զգացողություն։ Այս տարաբնույթ բացասական հույզերը հիմնականում թույլ չեն տալիս երեխային գիտակցել սեփական արարքը եւ մտածել այդ սխալը շտկելու ուղղությամբ, այլ ամբողջ հոգեկան էներգիան երեխայի ուղղվում է այս բացասական հույզերը մարսելու վրա։ Եվ արդյունքում շատ հաճախ տեղի է ունենում այն, որ երեխան պարզապես սկսում է հակադրվել, երեխան սկսում է ընդդիմանալ պատժին, երեխան սկսում է կեղծել եւ ցույց չտալ իր արարքները, օրինակ ոչ թե նա դադարում է անցանկալի վարկը, այլ նա դա պարզապես չի անում տվյալ անձի, օրինակ ծնողների ներկայությամբ, բայց հենց ծնողը դուրս եկավ, ինքը շարունակելու է։ Ինչպես նաեւ երեխան ուղակի սովորում է դա, այսպես ասած, առանց խղճի խայթի շարունակել, դե արդեն ինձ պատժել են, ուրեմն կարող եմ նորից անել։ Հա ինչ է եղել, որ եւս մի անգամ 7 օրով հեռախոսից ինձ կզրկեն, հետո էլի կվերադարձնեն։ Այսինքն խոշոր հաշվով այս պատիժները չեն աշխատում եւ չեն ծառայում իրենց նպատակին։ Որն է այլ ընտրանքը պատժի։ Շատ տարբեր այլ ընտրանքներ կարող ենք իրականում քննարկել։ Նախ եկեք խոսենք անցանկալի վարկը կանխելու մասին։ Տեսեք, ճանաչելով մեր երեխաներին, իրենց անհատական առանձնահատկությունները եւ իրենց տարիքով պայմանավորված առանձնահատկությունները, շատ հաճախ մինչեւ բուն անցանկալի վարկը մենք կարող ենք կանխատեսել, որ դա այնտեղի կունենա եւ փորձել կանխել։ Տեսեք, օրինակ, կանխատեսելի է, չէ՞, որ մենք 4 տարեկան երեխայի հետ, եթե 2 ժամ կանգնենք հերթում, ինքը դժվար թե շատ ցանկալի վարկ ունենա, այսպես ուղիղ զգաստ կանգնի։ Բնականաբար երեխան կսկսի ձանձրանալ, իրեն հետաքրքիր չի լինի, սկսի վազվզել, հա, կողքերը ինչ-որ բաներին ձեռք տալ եւ մենք ասենք երեխան իրեն լավ չի պահում։ Բայց սա մի արարք է, որը մենք կարող ենք նախապես կանխատեսելով փորձել կանխել։ Օրինակ, երեխային մեզ հետ չտանել կամ երեխայի հետ վերցնել ինչ-որ մի զբաղմունք, օրինակ ինչ-որ խաղալիք կամ ինչ-որ մի բան, կամ երեխայի հետ տեղում ինչ-որ մի բան, հա, մտածել եւ անել։ Այսինքն շատ ու շատ իրավիճակներում հնարավոր է այս անցանկալի վարկը կանխել։ Եթե անցանկալի վարկը չի վնասում երեխայի հային կամ այլ մարդկանց, այն կարելի է նաև անտեսել, բայց մի պայմանով, որ մենք կխրախուսենք այդ երեխային, երբ այդ վարկը դադարի։ Օրինակ, պատկերացնենք երեխան, հա, այսպես վազվզում է, շատ է շարժվում, բայց ինքը խոշոր հաշվով մեզ դրանով այսպես լուրջ չի խանգարում, մենք կարող պարտադիր չէ դրան արձագանքենք, մենք կարող ենք սպասել, հենց երեխան հանգստանա, հանգիստ նստի, այդ ժամանակ արդեն օրինակ խրախուսանք կիրառել եւ երեխային ասել, ինչ հաճելի է, որ հանգիս նստել ես, ինչքան չգիտեմ, շնորհակալ եմ քեզ, որ այսպես նստեցիր եւ այլն։ Այսինքն մենք կարող ենք նաեւ շատ այսպես չկենտրոնանալ հենց այդ պահին, այդ անցանկալի վարկի վրա, եթե դա շատ լուրջ բացասական այսպես դրսևորումներ չունի, եւ ավելի կենտրոնանալ դրական վարկի վրա, եւ կարելի է այսպես նաեւ ձևակերպել մեր ուշադրությունը երեխային տալ ավելի դրական վարկի դեպքում։ Հաջորդը մենք կարող ենք դնել որոշակի սահմանափակումներ, հա, օրինակ արձագանքելով երեխայի զգացմունքին, հստակ հնչեցնել կանոնը եւ ինչ որ այլ ընտրանք առաջարկել, օրինակ գիտեմ, որ դու շատ ես սիրում նկարել, բայց գիտես սեղանի վրա չեն նկարում, նկարում են թղթի վրա։ Այստեղ մենք օրինակ հստակ երեխային ոչ թե միանգամից պատժում ենք սեղանի վրա նկարելու համար, այլ ցույց ենք տալիս սահմանները, հա, որ մենք նկատում ենք, որ քո համար նկարելը կարևոր է, բայց նկարելուց օրինակ թուղթը վերցրու։ Կարող ենք պատժելու փոխարեն օգնել երեխային սովորեցնելով ինչպես ինքը իր արարքը շտկի։ Օրինակ երեխան պատահաբար ինչ-որ մի բան է թափել, ասենք ջուր է թափել ընկերոջ տետրի վրա, այստեղ շատ կարևոր կլինի նորից առաջինը իրեն պատժելու փոխարեն ցույց տալ ինչպես ինքը կարող է շտկել իր արարքը։ Օրինակ, դու կարող ես օգնել ընկերոջդ մաքրել, կամ կարող ես իր համար մի նոր տետր բերել, կամ կարող ես, հա, իրեն ինչ-որ մի հաճելի մի բան անել, որից ինքը կուրախանա։ Այսինքն այս ձևը կօգնի երեխային նաև հասկանալ, որ իր արարքը ունի որոշակի հետևանք։ Կարող է օգնել ընտրություն տալը,
շատ հաճախ մենք ծնողներին առաջարկում ենք դժվար իրավիճակներում որոշակի ընտրություն տալ երեխային, օրինակ ձվածեղ ես ուտում, թե շիլա ես ուտում, բայց այս ընտրությունը որոշակի սահմանների մեջ է, այսինքն մենք սովորաբար չենք հարցնում, հա ուտում ես թե չես ուտում, եթե հստակ է, որ այդ պահին երեխան պետք է ուտի։ Տեսեք, երբ երեխան ինչ-որ բան չի ուզում անել, օրինակ կամակորություն է սկսում ցուցաբերել, ընտրություն տալը այստեղ կարող է օգնել։ Օրինակ երեխան չի ուզում գնալ քնելու, նվնվում է, հա, անընդհատ հետաձգում է, հեսա կգնամ, հեսա կգնամ, եւ մենք իրեն ասում ենք, օրինակ, հա, հիմա հեքիաթը պատմեմ, հետո լվացվես քնելուց առաջ, հա, թե օրինակ լվացվես, նոր հեքիաթը պատմեն քնենք, այսինքն երկու տարբերակն էլ իրեն ուղիղ տանում են դեպի քնելու process, բայց մի փոքր ընտրություն երեխային տալով մենք իրեն օգնում ենք այս պահին, հա, գալ դեպի մեր ցանկալի վարքի ուղությամբ։ Եթե երեխան այդպես էլ չի կարողանում ընտրել, ծայրահեղ դեպքերում մենք գործողություն ենք ձեռնարկում, օրինակ, չգիտեմ, գրկում ենք ու տեղափոխում ենք երեխային։ Սրանք ավելի ծայրահեղ դեպքերում կիրառվող մեթոդներ են, օրինակ, նույն հեռախոսների հետ կապված հաճախ են այս հարցը ծնողները տալիս, դե տալիս ենք ընտրություն, ասում ենք անջատիր, արդեն ժամանակը վերջացել է եւ այլն, բայց մեկ է չեն անջատում։ Եթե ունենք, հա, այդ պայմանավորվածություն եւ այն չի պահվում, այո, ծայրահեղ դեպքում հիշեցնելուց հետո գործողություն ենք ձեռնարկում եւ ինքներս ենք անջատում։ Եվ այստեղ երևի ամենակարևոր այլ ընտրանքներից մեկը օգնել երեխային գրել իր արարքի տրամաբանական հետևանքը, բնական հետևանքը։ Օրինակ, դասը չսովորելու բնական հետևանքը ուսուցչի բացասական արձագանքը ստանալն է կամ ցածր գնահատական ստանալն է, երբ մենք որպես ծնող միջամտում ենք այս գործընթացին, օրինակ, իր փոխարեն առաջադրանքը գրում ենք, մենք թույլ չենք տալիս, որ ինքը այդ արարքի հետևանքը կրի եւ իր համար հետեւություններ անի, եթե մեր երեխան ամեն օր եւ ջղայնանում ենք եւ անում ենք իր տեղը։ Այո, եթե օրինակ մեր երեխան ամեն օր մոռանում է, հա, ենթադրենք սպորտի շորերը իր հետ տանել սպորտի, ու հենց ինքը հասնում է, մեզ զանգում է, մենք արագ այդ շորերը տանում ենք, մենք չենք սովորեցնում իրեն այս անցանկալի վարքը փոխել, բայց երբ որ մենք իրեն ասում ենք, «Էս քո պատասխանատվությունն է, դու տանում ես քո շորերը, եթե մոռացել ես, ուրեմն ինքդ խոսիր մարզիչի հետ կամ օրինակ, հա, մասնակցիր առանցապես»։ Այո, շատ ճիշտ տարբերակ է։ Այո, սա օգնում է այս տրամաբանական հետևանքի կիրառումը, օգնում է երեխային անել հետևություններ։ Ի տարբերություն, օրինակ, այստեղ կարող ենք համեմատել ինչ-որ մի բանի զրկելու հետ, զրկելու դեպքում մենք ոնց որ նպատակաուղված ենք իրեն զրկում դաս տալու նպատակով, այո, սա էլ երբեմն կարող է աշխատել, բայց ավելի ցանկալի կլինի, որ մենք թույլ տանք ինքը հենց բուն բնական հետևանքը կրի։ Եվ հետևանքի շուրջ մենք նախապես պայմանավորվում ենք, այսինքն նույն համացանցից օգտվելու, հեռախոսից օգտվելու այս բարդ թեմայի շրջանակներում սա շատ ծնողների մոտ լավ է աշխատում, որ մենք նախապես պայմանավորվում ենք երեխայի հետ, օրինակ, մուլտֆիլմ կարելի է նայել 30 րոպե։ Երբ որ այդ 30 րոպեն մոտեցավ, մենք չենք միանգամից գնում եւ անջատում, մենք երեխային հիշեցնում ենք, այսինքն փորձում ենք կանխել անցանկալի վարքը, մենք երեխային օգնում ենք, օրինակ, զարթուցիչ ենք դնում, մենք երեխային այդ պահին նույնիսկ ընտրությունով օգնում ենք, օրինակ, դու ես անջատում, թե ես եմ անջատում, բայց ի վերջո նաև պայմանավորվում ենք հետևանքի շուրջ։ Գիտես, երբ որ մենք պայմանավորվում ենք, որ 30 րոպե ենք նայելու, օրինակ, չանջատելու դեպքում դու հաջորդ օրը չես նայելու կամ հաջորդ օրը ավելի կարճ ես նայելու։ Եվ այս պայմանավորվածությունը շատ կարևոր է պահել հստակ եւ հետևողական կերպով։ Եթե երեխան գիտի նախապես այս հետևանքի մասին, ինքը գիտի, որ չանջատելու դեպքում քում ջորտորը ինքը չի նայելու, սա օգնում է իրեն ավելի պատասխանատու լինել։ Ինչի չի կարելի խփել երեխային։ Տեսեք, նախ եւ առաջ, որովհետեւ դա իրականում բռնություն է, անգամ, չգիտեմ, ապտակելը, ցավեցնելը, ցանկացած, հա, ֆիզիկական այսպես ազդեցություն երեխայի վրա իրականում բռնություն է, որը ոչ մի պարագայում ընդունելի չէ եւ կիրառվել հատկապես ծնող երեխա հարաբերություններում, որտեղ այդ հուզական կապը շատ կարեւոր է, միանշանակ չարժե, նաեւ դա կարող է լրջորեն վնասել երեխային, թե ֆիզիկական տեսանկյունից, հա, մեր ջղային ունությունը, այսպես ասած, բարկությունը երեխայի վրա թափելով մենք կարող ենք ֆիզիկապես իրեն վնասել եւ իր զարգացմանը զարգացմանը, հա, խոչընդոտել, զարգացմանը խանգարել։ Շատ կարեւոր է, որ մենք գիտակցենք, որ դա ավելի շատ մեր սեփական հույզերը կառավարելու դժվարությունն է, քան օգնող մեթոդ, որովհետեւ երբ որ մենք ծեծում ենք երեխային, մենք իրեն նաեւ ցույց ենք տալիս, որ սա շատ նորմալ, շատ բնական հաղորդակցության ձև է։ Եթե ինձ ամենաշատ սիրողի
իմ հարազատ մարդը ինձ ծեծում է, ուրեմն ես էլ կարող եմ դա անել։ Եվ այսպես բռնության շղթա մեծանում է, որովհետև երեխան սա վերցնում է որպես նորմա և շարունակում է դա կիրառել դրսում իր ընկերների հետ, տանը իր փոքրիկ քույրիկ եղբայրների հետ, և կարծես հա իր համար էլ դա դառնում է արձագանքման շատ բնականոն ձև։ Մինչդեռ ծնող երեխա հարաբերություններում սա չի կարող նորմալ լինել, և առհասարակ շատ կարևոր է երեխային սովորեցնել, որ եթե դու հանդիպում ես ինչ-որ անընդունելի արարքի, շատ կարևոր է դրա մասին խոսել և խոսքի միջոցով կարողանալ դիմացինի հետ գալ արդյունավետ հաղորդակցման։ Եվ որպես ծնողներ շատ կարևոր է, որ մենք էլ օրինակ ծառայենք և ցույց տանք, անգամ եթե մենք բարկացած ենք, անգամ եթե երեխայի արարքը մեզ դուր չի եկել, ցույց տանք դա խոսքի միջոցով, մեր այլ գործողությունների միջոցով, բայց ոչ բռնության միջոցով։ Ավելացնելու բան ունեք։ Շատ կուզենայի նաև խոսել այն մասին, որ ծնողները պատժելու փոխարեն նաև կարող են դժվար իրավիճակներում երեխաների հետ համատեղ փորձել լուծումներ գտնել։ Տեսեք, օրինակ, կա ինչ-որ մեզ անհանգստացնող անցանկալի վարք։ Մենք կարող ենք երեխային հրավիրել զրույցի և նախ սկզբում մի քիչ իր զգացմունքներից խոսել։ Գիտես, օրինակ, հասկանում եմ, որ քեզ շատ դուր է գալիս դասից հետո մնալ բակում և ընկերներիդ հետ ֆուտբոլ խաղալ, նաև մեր զգացմունքներին անդրադառնալ, բայց ես շատ անհանգստանում եմ, երբ ժամը անցնում է և չգիտեմ դու որտեղ ես։ Առաջարկել միասին ինչ-որ լուծում գտնել։ Արի միասին մի հատ նստենք, հասկանանք, ինչպես անենք, ինչ լուծում գտնենք, որ և դու կարողանաս ուրախանալ և ես չանհանգստանամ։ Անգամ այստեղ կարող ենք երեխային առաջարկել գրել լուծման շատ տարբեր եղանակներ։ Հա, արի միասին մտագրող անենք, գրենք ինչքան հնարավոր է շատ տարբերակներ, ինչ մենք կարող ենք անել այս իրավիճակում։ Եվ երբ որ մենք երեխայի հետ համատեղ գրում ենք, փորձում ենք չքննադատել մտագրոհի Սուրբ կանոնը, չենք քննադատում, գրում ենք բոլոր հնարավոր անգամ խենթ գաղափարները, վերջում ընտրում ենք այն տարբերակը, որը երկուսիս համար ընդունելի է, և փորձում ենք դա հետևողականորեն պահել։ Ինչքան երեխան մեծանում է, փորձենք նաև այդ դժվար իրավիճակներին արձագանքելու մեջ իրեն էլ ներգրավել, շատ հաճախ երեխաները շատ լավ լուծումներ կտան։ Եվ դադարի մասին էլ կուզենայի ամփոփելով խոսել, շատ հաճախ մեզ ծնողներից ճիշտ արձագանքելու հարցում խանգարում է այն, որ մենք ենք բուրն հուզականության մեջ, կարող ենք մի պահ մի քիչ դադար վերցնել, հանգստանալ, մտածել ինչպես արձագանքել, որ մեր արձագանքը իսկապես ունենա դաստիարակչական նպատակ, ոչ թե դա լինի ուղղակի, որ մենք, օրինակ, երեխան մեզ խփեց, մենք էլ իրեն խփենք, բայց խոշոր հաշվով դրանից ոչինչ երեխան չի սովորի, այլ մի պահ մենք մեզ ժամանակ տանք մտածելու, ինչ ես անեմ, որ իմ արարքի միջոցով երեխան սովորի և հասկանա, որ այսպես չարժե անել, այսինքն դադարը շատ կարևոր է այս պարագայում։ Այդ դադարը նաև կարող ենք երեխաների համար էլ կիրառել, օրինակ, երբ մենք տեսնում ենք երեխան անկառավարելի իրավիճակում է այս պահին, կարող ենք իրեն էլ խնդրել 10-15 րոպեով կամ ավելի կարճ, երբեմն 3-4 րոպեով մի պահ առանձնանալ, մտքերը հավաքել, հա, մի քիչ այսպես ինքն իր հետ մնալ և վերադառնալ, հա, այսպես ժամանակավոր դադարի մեթոդը ևս կարող է օգնել։ Յուրաքանչյուր պարագայում երեխայի հետ պետք է զրուցել, այո։ Այո։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Ալերգիան կարող է առաջանալ ցանկացած սննդամթերքից, սակայն գոյություն ունի սննդային ալերգենների սահմանված ցանկ, որոնք առավել տարածված են։ Ցանկում ներառված են օրինակ կաթը, հավկիթը, ձկնամթերքը, մրգերը և այլն։ Սննդային ալերգենները իրենցից ներկայացնում են հիմնականում սպիտակուցային բնույթի նյութեր, որոնք ընկնելով մարդու օրգանիզմ կարող են ընկալվել նրանց կողմից որպես օտար և հետևաբար վտանգավոր և առաջացնել իմունային պատասխան, առաջացնելու որոշակի ախտանիշներ։ Սննդային ալերգիաները դրսևորվում են երկու փուլով։ Երբ սննդային ալերգենը մարդու օրգանիզմ ընկնում է առաջին անգամ, սակայն ալերգիան դեռևս չի ունենում նկատելի ախտանշաններ։ Հաջորդ փուլում կարող են դիտվել մաշկի ցան, կարմրություն, այտուց։ Երեխաները ավելի քիչ են ծանոթ լինում տարբեր սննդատեսակներին և օրգանիզմը նոր է ծանոթանում դրանց հետ։ Սովորաբար 20 տարեկանից հետո նոր ալերգիաների առաջացման հավանականությունը գնալով նվազում է։ Սովորաբար 5 տարեկանից սկսած կաթնամթերքի, հավկիթի և ցորենի նկատմամբ ալերգիաները երեխաների մոտ հաղթահարվում են, սակայն օրինակ ձկան կամ գետնանուշից ունեցած ալերգիան կարող է պահպանվել ամբողջ կյանքի ընթացքում։
կարևորը հստակ որոշել, թե որ սննդատեսակից է ալերգիան, որովհետև հաճախ ալերգիան կարող է առաջանալ ոչ թե մի անգամից սննդը ընդունելուց հետո, այլ մի քանի ժամից կամ անգամ մինչև 3 օրը։ Այսպիսով, եթե տվյալ սննդամթերքի ընդունումից օրգանիզմի կողմից առաջանում է պատասխան ռեակցիա, պետք է դիմել մասնագետի։ Մի արեք այնպիսի քայլեր, որ ձեր երեխային թեկուզ մեկ վայրկյան թվա, որ դուք իրեն չեք սիրում։ Առողջ եղեք, կհանդիպենք։